De înțelegere, să vedem dacă sunt agavar, ai hoșețing milazeit, Constantin, hoșețing stăcța gortochnerit, ev mencarten nengșate tăcrkișur, că bătăiteng, deschintrumeng, migneteg. Շատ հեռու։ Միգնացեք, միգնացեք, միգնացեք։ Արտակ Արամյանն է մեր հյուրը, բարի լույս։ Լուսան Արտակ Արամյան, բարի լույս։ Բարի լույս, բարի լույս։ Նախ հասկանանք Գուսան անվան հետ, հա, օֆիցիալ ինչպես, ոնց։ Օֆիցիալ Գուսան անվանումը, նախ այսօր մի քիչ խորքային կամ շատ կարճ կխոսեմ այդ մասին։ Աշուղական ու գուսանական արվեստը մեր մոտ որ եղել է, մենք աշուղ կոչում չունենք։ Մենք աշուղն է դեր շինցու ինչ-որ մի հատ կազմակերպությունն է, որ ստեղծել է աշուղական ինչ-որ բաներ։ Թողիզներ են բոլոր աշուղները, կոչման հետ կապված։ Հայազգունի մեկ աշուղ, Սայատ Նովան է, նա պարսկական կոչում է աշխ, բառից վերցրած, ում այդ կոչման արժանացրել է պարսից արքան։ Դրանից հետո երևի այդ ժանրի գրողներին ինքնաբերաբար կոչել են աշող Գուսան ավելի հին է եւ Գուսանը իր ստեղծագործական այսպես ասեմ ստեղծագործական ազատություն ունի։ Աշողներին քարակուսու մեջ է, ես կարող եմ գրել ու գրել եմ Սպիտակ քաղաքի պետական օրհներգը եւ գրել եմ Միգնա երգը։ Այ հենց եւ գրել եմ Մոնիկայի համար ժողովրդական երգեր սկսած տվեք թևից։ Այ հենց այս տարբերության մասին էի ուզում խոսեի։ Քեզ խնդրում եմ մի գնա երգ, որ հնչում է գրեթե ամենուր, անգամ Հայաստանից դուրս, երբ գնում ես, այդ երգով ճանաչում են մեզ։ Եվ աշուղական երգ, եւ հիմ ո՞նց է ստացվում դա։ Որտեղից որտեղ։ Երևի դա իմ ծննդավայրի հետ ես կկապեմ։ Լորի։ Այո, Լորի։ Լորի։ Լորի, լորի ասեմ, բնակալի մայական պայմանները այնտեղ տարբեր են, օրվա ընթացքում կարող է 3-4 փոփոխություն լինել եղանակային։ Մի օր անձրև է, մի օր կարկուտ, մեկ էլ հանկարծ արև է բացվում։ Մարտամիսը մոտ կլոր տարի է։ Եվ դա օգնում է, որպեսի կարողանաք միգուցե այդ իսկ պատճառով ես լորուց ոչ մի տեղ չեմ գնում, ինձ համարում են վանակատու։ Իսկ երբ գրում եք առհասարակ, դուք արդեն գիտեք ով է կատարելու, կատարողից ելնելով եք գրում, թե գրում եք հետո նոր հիթը դրամատում եք։ Համբարձրորեն չեն չի ասածս, ես իմ հաճույքի, իմ հավեսի համար հազվադեպ եմ, որ գրում եմ, այնպես է ստացվել, որ հիմնականում պատվերները երկի չի լուսում։ Մի գնա, ես առհասարակ գրել էի ինձ համար, այն ժամանակ անունը չտամ Երևանում մի երաժիշտ էի ճանաչում, իրենք խնդրեցին, որ ինձ Սուպերսակոյի հետ կապի հանի, ես հետը շփվեմ, ուզում են երգը նվիրեմ։ Ասեց Արտակ ջան, երգ ուղարկի, լսեմ, հասկանամ։ Սակոյի հետ խոսենք, թե չէ, երգ ուղարկեցի, չէ, ծավալ տանեմ էդի անիչի։ Անցան տարիներ, ես ուղակի դեմոնստրատիվ այդ երգը գցեցի YouTube։ Պատահական Սուպերսակոյի կինո մեյքափ անելուց YouTube-ում այդ երգը լսում է Սակոյին կանչում։ Ու մի ուշ գիշերը Սակոն զանգեց, որ խնդրեմ թույլ կտաս երգը։ Ես փակագծելը բացեցի, որ ի սկզբանե քեզ եմ նկատի ունեցել։ Այ քեզ հետաքրքիր բան, տեսեք որտեղից ու շրջանցերից են հասել։ Ու հետո դարավ բոլորիս համար ռակավա եւ պեսնիա։ Մենք գիտենք, որ այդ երգը հետո արդեն վերցեցին ֆրանսիացի կատարող, եթե չեմ սխալվում։ Մետրիկիմսը։ Այո, ինչ որ բան հեղինակին այդ ամեն ինչից եկավ, թե ինչ որ բան ասեմ, ես շեշտեցի, որ լորեցի եմ շոու բիզնեսի փոփոխական փոփոխական շարժու ձևը իմը չի, ես երկը մարդուն նվիրել եմ։ Պատկերացրեք, բայց ֆրանսիացուն չեք նվիրել։ Ես ֆրանսիացուն ես չեմ նվիրել, ֆրանսիացին ինչ չի առաջարկել։ Տեսեք, երկը նվիրել եք, բայց ամեն դեպքում հեղինակը դուք եք։ Եկեք մի քիչ խոսենք էլի հեղինակային իրավունքների մասին։ Հայաստանում առհասարակ ո՞նց է դա գործում, ո՞նց է աշխատում։ Երկը նվիրում եք, բայց չեք դադարում լինել երկի հեղինակը։ Եվ երկը անդադար հնչելուց գոնե դուք ունենում եք այդ գնահատականը կամ միանշանակ թե երկիչների կողմից ասեմ մի գնա երկի հետ կապված թե Սպիտակցի Այկոն թե Սուպերսակոն իրենք իրենց դրական քայլի հանդեպ արել եւ Սուպերսակոն մինչ օրս անում է Մետրի Գիմսի հետ կապված իմ համար արդեն հաջողություն էր, որ իմ անուն ազգանունը ֆրանսիական իշխոր ամսագրում կար ու գրված էր, որ այս երկի հեղինակը բնակվում է Հայաստանի Լոռու մարզում Վանաձոր քաղաքում, դա իմ համար արդեն պատիվ էր, որ ֆրանսիական ամսաթերթ, որտեղ Մետրի Գիմս, բերեք չասենք Մետրի Գիմս ու անցնենք,
Այն թաղամասը, որտեղ որ ապրում է մետրի գիմսը Հայաստանից, մի փոքր է փոքր։ Թաղամասը։ Այն թաղամասը, քաղաքը եւ երկիրը չեմ ասում։ Լավ, երկը բերեց ճանաչում, հա, այսինքն երբ որ դու արդեն տեսնում ես որ աշխատանք կա, որը հնչում է գրեթե մի ժամանակ կար, ես նույնիսկ չեմ հիշում որտեղ էի, Հայաստանի շատ հեռու էի ու մտա մոլ։ Եվ այդ երկը ներգնում։ Այսինքն ես զարմացա, բայց հետո հասկացա, օքեյ, երկը արդեն դուրս է եկել մի այլ լեվել։ Չեն լեզուն երևի թե շատերը չեն հասկանում, բայց հենց լսում են։ Եվ այդ երկը, եթե տալիս են տվյալ երկրում ռադիոյով, դա նշանակում է, որ արդեն այս երկը, այսպես մենք ռեյքա անցել, հա։ Ձեր համար այդ ամենը ինչ էր։ Իմ համար շատ անսովոր էր, որովհետև ես ինքս լինելով երկիչ, ես առհասարակ հաշվում չունեմ, որ երկրս տալիս եմ ինչ-որ մեկին, հանելուց հետո մի անգամ նայում եմ իմ համար։ Այն ինչ ես ուզել եմ լսեմ, ինքը կարողացել է կատալի, թե ոչ, ու չեմ լսում։ Որովհետև երկի գրելու պրոցեսում ես այդ երկը այնքան շատ եմ լսում, արդեն հոգնում եմ ես այդ երկից։ Մի գնամ պատահական միջոցառման ժամանակ ինձ ասեցին, կարող է այդ երկի իմանաս։ Ասի, այդ երկի հայրը ես եմ, ինչպես կարող ես իմանալ։ Հենց այդ օրը միամիտ մտա YouTube, արդեն 34 միլիոն դիտում։ Հետո Սուպերսակոն եկավ, այստեղ պայմանագիր ստորագրեցինք, այնտեղ iTunes-ի հետ կապված խնդիր կար, հեղինակը պետք է իրավունք տար։ Այդ իրավունքները, այդ իրավունքները, որը ես այստեղից Միացյալ Նահանգներ մեկը չէի էլ պահելու, հետո դեմ խառնված քչի վստահեցի Սարգսյանին։ Լորեցին նախ եւ առաջ, այո, բարի, անմիջական եւ մաքուր ու պարզ։ Ասեց Լորեցին, ասեց համես Լորեցին։ Չէ, իրականում շատ լավ է, որ երկա հաջողության է հասել ու նաև ձեզ համար, բայց դուք ունեք նաև շատ տարբեր այլ ժողովրդական երկրներ։ Մինչ անցնել է ժողովրդական հաջորդ, հա, փուլին երաժշտական, ես առաջարկում եմ հիմա մենք որպես երաժշտություն մետ ինչ էր անունը Ֆրանսիա։ Մետրի գիմս։ Իր կատարմամբ լսենք այդ երգը մենք եթերում, որից հետո վերադառնանք ու արդեն անցնենք արտակի, ասում եմ, հաջորդ կողմերին ու հասկանանք, որ այդ երգը չի, որ դրանով սահմանափակվեց, հա, հեղինակը։ Ուրիշ աշխարհ էլ գնացինք։ Հիմա լսենք այդ երգը ու վերադառնանք դրան։ Վայելենք։ Երկ, որը հնչեց ամբողջ աշխարհում ու այսօր էլ շարունակում է հնչել։ Ավարտվեց երկը, ավարտվեց այդ շրջանը, հա, ստեղծագործողի համար, միգուցե երկի համար դեռ չի ավարտվել։ Ինչ սկսվեց դրանից հետո։ Իմ կյանքում ասեմ, ոչ սկսվելուց իմ կյանքում բան փոխվեց, ոչ ավարտվելուց ասեմ, իդեպ չի էլ ավարտվել, վերջերս մեր ինչ կոնկրետ իմ շատ սիրելի երգչուհի Սոնա Ռուբենյանը համեկի եթերով իր մոտեցմամբ երգեց այդ երգը։ Այո։ Ես մի քիչ դա իմ համար ավելի մեծ հաջողություն էր, քան որ երկել էր մետրի գիմսը, անկեղծ եմ ասում, որովհետև ես Սոնա Ռուբենյանի երկարվեստի ճաշակի քիմքը գիտեմ նրա, ու որ ինքը հանադարձավ այդ ոճին, դա իմ համար շատ ողջունել էր, ես անձամբ իրեն չեմ ճանաչում, բայց համենայն դեպս ես իր աշխատանքները գնահատում եմ, երբ որ ինքը առանձին Սոնա Ռուբենյանն է։ Ես մեկի հետ, այն մեկի հետ, այն մեկի հետ չէ, ինքը Սոնա Ռուբենյանն է։ Որպես արտիստ, որպես երգչուհի ու քավեր տարբերակը հավանել եք, առհասարակ հիմա շատ-շատ են քավերներ անում ու հնարավորություն տալիս է համացանցը, հա, երգը քո ձևով ներկայացնելու, ես էլ եմ համամիտ, որ բավականին գեղեցիկ կատարում եք։ Այդ երգը մեր առաջ շատ դռներ բացեց, շատ։ Մի մասը մենք չօգտվեցինք, որովհետև եթե չլինեի մի քիչ հայրենասեր, միգուցե հիմա այլ տեղ լինեի եւ այլ հնարավորություններ ունենայի, որովհետև Թշնամի երկրի մի շատ խոշոր կազմակերպություն, շատ մեծ գումարներ, որով անկեղծանամ, եթե ես, թե Սուպերսակոն, թե Սպիտակցիայիկում կարող ենք հյուսիսային պողոտայում ամենքս մեզ շենք ունենանք։ Եթե մենք իրոք իրենց իրավունք տայինք, չարեցի։ Կողը։ Սա էլ ձեր կռիվն է, ապրեք։ Սա իմ կռիվն է, ես ապրիլի 24-ին ուղղակի Facebook-յան հրապարակում չեմ անում, ես ապրում եմ դրանով, ու առհասարակ 44-օրյա պատերազմի 1500 զինվորի հիշատակի երգ եմ գրել, անվճար։ Խոսենք նաև հենց այդ կողմից, հա, այսինքն մի գնան տվեց իր պատմությունը, էլ ինչ երգեր կան, էլ ինչ ճղճուղ կա, որով ստեղծագործում եք։ Ես իմ այցեքարտ մի գնան չեմ համարում, անկեղծ ասեմ, այդ ժանրային առումով ես որ ինչ միտեղ ասում եմ, որ երկի հեղինակ, ասում եմ Մոնիկա Նազարյանի Տվեք թևի,
Monica Nazariani, ai sincer, ești spital ca aici, pe ta canoș, ești Eva Eganiana, Ruben Sasunțin, voluntariat al cu mine, ești Sirum, ești Ketin, hai o spană, ești Ketin. Ești Ketin, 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 Zovat zimvoi marmina haneluț. Ortștamun ci tohni. Barredum dacă. Ksanice to, tohni znele, bolore, micic, cotrvele, mutați la cheș, pe te haiot spanerit, te voș, ceahrumen, anveheș. Ceahrankne, mre cam ieșem testul muhaki. Դիտենք այն երգը, որի պրեմիերան եղավ հենց մեր եթերի ընթացքում, հա, Եվա Եգանյան, Ռուբեն Սասունցի, հայոց սպաներ ու թող բոլոր սպաները միշտ լինեն որպես հերոս, որպես կենթանի հերոս, սա էլ է շատ կարևոր, որովհետև այսօրվա երիտասարդ, այսօրվա նոր սերնդի հերոսի հասկացողությունը փոխվեց. Շատ կուզենայինք, որ հերոսները լինեին ու մշարունակեին մնային Սասունցի, Դավիթը, Տորկան, գեղեցիկ, Հայկը, Բելը, այսինքն կերպարներ, որոնք հորինված էին ու մեր իրականությունում էին որպես լեգենդներ, հա, բայց այսօր եկան իրական հերոսների կերպարներ, որոնք ավելի լավ կլիներ, որ իրենք հերոս չլինեին, ապրեն ու ստեղծեին իրենց կյանքը։ Երբ որ նվիրված է հայոց սպաներին ու բոլոր հերոսներին, այս պահին մեր եթեր։ Իսկապես փշաքաղեցնող է, իսկապես հոգնդիպչող է ու իրական է, անկեղծ է, ազնիվ է, թող որ կարիք չունենանք, բայց եւ նման երկերը ոգևորում են, նման երկերը ուժ են տալիս ու թևեր են տալիս, նաեւ ձեր որպես հեղինակ կողմից շնորհակալ ենք։ Ինչ նորություններ ենք սպասում եւ ինչ նոր աշխատանքներ, որտեւ եթե արդեն ինչպես ասում են, ստարտը եղել է, հա, մի օր, մի տեղ, նշանակում է դա պետք է ունենա շարունակություն։ Շարունակություն հիմա Մոնիկա Նազարյանի հետ մի ամբողջ երկերի շարան ենք անում, ու առանձին առանձին, ոչ թե պապուրիի տեսքով, ի պատիվ Մոնիկա Նազարյանի եւ ինձ, ժողովրդական երգը մենք շատ աշխատեցինք, սիրել տվեցինք նոր սերնդին։ Հեշտ չէ ասել, ժողովրդական երգ 3-4 միլիոն դիտում, 10 միլիոնանոց ազգի մեջ դա իրոք թիվ է։ Հետ գնանք այն ժամանակները, մենք ունենք լեգենդար մարդիկ ժող երգիչներ, որ մինչև այսօր կան, փառք ու պատիվ Ռուբեն Մաթևոսյանի գլխավորությամբ բոլոր այն վարպետներին, ովքեր դեռ կան, ովքեր չկան, լույս լինի նրանց հոգիները։ Բայց մեր սերունդը, այս նոր եկող սերունդը ոնց որ թե սիրեց ժողովրդական երգը, ինձ թվում է մոտեցումն էր պետք, իրենց ականջի ռեզոնատորները գտնել էր պետք։ Մոնիկան լորեցի է։ Իհարկե, Վանաձոր քաղաք։ Այստեղ էլ եք դուք ընտրովի, Փաստորեն Հայկոն Սպիտակցի, Մոնիկան լորեցի, այսինքն նայում եք, լորեցիա կգրեմ երկը, չէ՞, թե։ Ոչ, իհարկե ոչ։ Թաթուլ Հովոյանը Երևանից է, ես իրավունել եմ դրան։ Ու էլի շատեր եկան, Ալա Լևոնյանի համար եմ 6-8 գրում մի հատ թազա, իրեն հարմար, Արմինկայի համար երկու եմ գրած, երևի լորին չի էլ տեսել։ Իսկ այ ասում եք Փառք Աստծո իհարկե, բայց մեծամասնությունը պատվերներ են ձեր երկերի։ Հիմնականում այո։ Պատվերով գրելու համար բարդ չէ մուսան արթնացնել։ Երկիչը նախ պետք իր երկածից ինչ-որ մի բան ուղարկի, ես լսեմ։ Լսելուց հետո կհասկանաք, իր համար կգրեմ երգ, թե ոչ։ Եղել է որ մեռեք։ Որ իմ ամեն երգի մեր եղել է։ Տեղ հասցնելը պետք, ես կարող եմ շատ լավ գրեմ։ Բայց լավ տեղ չհասցնեմ։ Դա արդեն իմ տեղը արդեն ոչ գումար է կապ ունի, հոգևորը շատ ավելի շատ մեծ է։ Կա արտիստ ասպարեզում, որի համար կուզենակ գրեք, բայց չի ստացվել համագործակցությունը։ Դերևս չի եղել նման բան, որ ինչ-որ մեկի համար ուզենամ գրեմ։ Շատ եմ աշխատել, որին ճանաչեն Երևան երաժիշտները, ամեն տեսնելուց հետո ծանոթացել են շուրջ 7 տարի։ Կամ ես չեմ տպավորվել, կամ իրենք չեն ուզեցել ինձնով տպավորվեն, չեմ իմանում, բայց ժամանակը ցույց տվեց, որ ամեն ինչ ընկավ իր տեղը, բոլորն իմ ընկերներն են, բոլորի համար է կուզենամ գրեմ։ Բոլորի, անխտիշ բոլորի, ով այսօր կա, բոլորն էլ իմ ընկերներն են, ես սպարտանում եմ նրանք Հայաստանում էլ, Հայաստանից դուրս էլ, մեր պատիվը բարձր է, բոլորին շատ սիրում եմ։
ժողովրդական երգ այսօր գրելու համար, հա, ինչն է առանձնահատկությունները, որն են, որովհետև մի քիչ փոխվել է ժամանակաշրջանը, մի քիչ փոխվել են արժեքները։ Հայրենիքի սերից տվում է, բնությանը կպած լինել է։ Մայբախի ռույլի չես կարող իշնես ժողովրդական սարի ու քարի մասին գրես, որովհետև անկեղծ եմ ասում էլի, ես դա ոչ թե ինչ-որ բան, այլ այդ հոգեվիճակը դա քո մեջ մարդ է ձև ծնվում է։ Ստում են դարձնովի չէ, կարամ դարձնեմ պրակտիկայի սաշվին իշոր միար երկ։ Կարդ ժամանակ ենք իրան լավզգա ու անստի գնա։ Բայց մնայում բանի ստում է հոգուցա դա, դա պտի հողին կապված լնես։ Ով է ձեր ամենա այսպես քննադատը, ով լսում է ձեր երկերը։ Մայրս։ Մայրս լուրջ բանաստեղծուի է։ Եղել է պավորասի, չէ, այն չի ու դուք առհասարակ։ Միանշանակ ես ասում եմ ոչ, եթե ինք ասում է, չէ, միանշանակ ես համաձայնվում եմ իրեն հետ, որովհետև նախ իմ մայրն է մոր հետ վիճել չի կարելի առհասարակ, եկեղեցի սարքելով չէ, ամեն մարդուտան կամ մի հատ եկեղեցի։ Բերեք այդ փայփայենք, նոր հետո մտածենք ինչը հանձնեցինք, ինչը թողեցինք, ինչն է քանդված, ինչը վերանորոգման կարիք ունի, ամեն մարդուտան կա եկեղեցի։ Մենք սկսենք այդ եկեղեցին պաշտել, ու հետո մնացած քարի շինությունները հաստատ կհասցնենք պաշտենք։ Մենք դեռ եթե չենք սկսել, դուք նշեցիք լորեցիեմ, խոսեցիք լորեցիների մասին, հող ու ջրի մասին, ու այն, որ մարդը եթե այդ ծառերում չի լեռներում, չի այդ ձորը չի տեսել, դեբետը չի լսել, չի կարող ստեղծագործել։ Եղել է պահ, որ առաջարկ լինի ապրեք Հայաստանից դուրս, ու ոնց եք դա պատկերացնում։ Շատ, թե Միացյալ Նահանգներ, թե Եվրոպա, մինչև օրս։ Չեք գնա երբեք։ Ոչ և ոչ։ Իմ ամենահեռու ճամփեն եղել է Ռուսաստան, հայկական համարը չի անջատվել, 10 օրով գնացել եմ 6-րդ օրը հետ եկել։ Կարոտը։ Ես չեմ կարողանում, անկեղծ եմ ասում։ Ոչ թե ցանկ հայրենասեր չխաղամ, էլի ես ուղղակի չեմ կարա բացատրեմ ինչը չի հերիքում։ Անկեղծ չեմ, ես դրա բացատրությունը չունեմ։ Իսկ մեկ որ հարցնում եմ, ո՞նց ես, չգիտեմ։ Դրա կառավարողը ես չեմ, դա վերևից է։ Որ ասում են, գիշեր արթնացա, մուսանեկով չկա, տես, որ շատ խորը քնում եմ։ Ասեմ ավելի, եթե անկողինս կապեն, տրակտորին քաշեն, հանեն, հայատ չեմ ես գա։ Բա երբ եք գրում երեք։ Առավոտ շուտ, ես առավոտը ելնում եմ, իրիգունը քնելուց գիտեմ երկ ունեմ գրելու։ Նախաճաշից առաջ թե հետո, չէ՞, շատ բարամասն։ Առաջի կոֆեից հետո 8-ից 8-ից կես, ես կարամ 2-3 հատ երկ գրեմ, 8-ից դուրս գամ։ Շատ հետաքրքիր։ Ես պատկերացրեցի։ Բայց հիմնականում 10-ից 11-ին ես ինձ դուրս եմ գալի քաղաքում։ Իսկ մեկ երկ գրելու համար փաստորեն ձեզ մի քանի ժամն էլ բավարար է։ Մի քանի րոպե, մի գնան 5 րոպեում եմ գրել։ Ай кес։ Մոնիկայի թող մոտենամ ու մի քիչ երկար է եղել 7.5։ Ամենաերկարը։ Ամենաերկարը 15 րոպե։ 15 րոպե։ Մտակիա։ Ինչ են ուտում եւ խմում լորիում, որ ես շատ յուրահատուկ մարդ եմ, ընկերներս միշտ ձեռ են առնում աշխարհ եղած սեղանին դրած, ես պոմիդորով ծվածեղ եմ ուտում։ Դե հելորեց եք հաստատ մեր խոտերն եք սիրեք ենա։ Դե կանաչ եղենի մասին խոսք չկա։ Ես ինձ խոտակեր եմ համարում, զիմել բան դենց ձևով, արդեն անցա բարբարն է։ Իդե բարբարային երգեր գրում եք։ Ոչ։ Ինչի։ Գյումրվա բարբարով մի անգամ փորձեցի, դե մաման գյումրեցի է, հետո գյումրվա բարբարի մեջ մի տեսակ ոնց որ 8-րդ նոտան է լինի։ Երկեցողություն կա։ Իսկ մեր լորվա այդ երկար բարակը չկա։ Չէ, որովհետև երկը սահմանափակում ունի։ 3 րոպե 40 վայրկյան պիտի լինեն։ Այդ երկարաստը կարող է։ Միտունը կար այդքան լինի։ Ավելիզնից առաջ մենք ունեցել ենք Գուսան Զաքարյան։ Եթե ինքը գրել է Լեննականի մասին, ով եմ ես գրեմ Վանաձորի մասին, ինքը փառահեղ Գուսան է։ Բայց կգրեմ Վանաձորի մասին քաղաքային ֆոլկ ժանրում ունեմ երգ։ Հանաձորի մասին։ Մենք էլի գրեք։ Մենք սպասում ենք այդ երգիչ տա պետք գտնել։ Ես իմ գիտարով պատրաստ եմ, չէ՞։ Ներեւ ուրիշ ոչ, այլի։ Շատ կարևոր է, որ քաղաքի մասին երգ ես գրում, տպավորիչներ կասեմ, որ մարդկանց հետաքրքրի։
Բայց խնդրում եմ այս մասը որ դանդաղացեք։ Այդ կադրը կդանդաղացնեք ավելի։ Չէ, իրականում ես գիտարային ոճի մեջ եմ Լորվա Անդրևից ոգեշնչվում։ Եթե ձեզ պետք է լուրջ եք ասել եք։ Քեզ խնդրում եմ։ Չմոռանա։ Ես Լորեցի եմ, իմ ամեն ազացին տերեմ անընդհատ։ Ես էլ հենց բնիկ Վանաձորից եմ։ Ես էլ եմ բնիկ Վանաձորից։ Եթե չեմ խանգարում, կարամ դուրս գան։ Սեն ջան, լավ ես։ Բայց երբեմն գալիս եմ Երևանից ստիմուլ ստանալու, որովհետև Երևանը ուղղակի շենքեր ու տներ չեն։ Երևանը ունի հատուկ հոտ, Երևանը ունի հատուկ գույն, անտեսանելի գույն։ Դի հոգի հասկանա այդ գույնը։ Ես երբ որ ընդունվում էի Թատերական ինստիտուտ, Սոս Արտաշեսովիչներ նստած եւ ասեց. Ազիզ ջան, որ դիանես։ Ասեցի, Լորեցի եմ, Սոս Արտաշեսովիչ։ Ասեց, քույր, եղբայր ունես։ Ասեցի, հա, երկու քույր ունեմ, իրանք էլ են Լորեցի։ Ասեց, ես շաշին տարեք իմ կուրս։ Հիմա ասածս որն է, ձեզ Լորին եւ Լորեցի լինել օգնել է կյանքում առաջ գնալու համար։ Միանշանակ։ Իմ հենակետն է։ Իմ հենակետը Լորին է։ Ես էլի եմ ասում, ես ինձ համարում եմ Վանակատու։ Իսկ ո՞ւմ է, եթե ես Լորուց Վանաձորից ուրիշ տեղ գնամ, ոչ կարող կկարողանամ ստեղի կհիվանդանամ։ Չեմ էլ կարա ստեղծագործել։ Ձեր բոլոր ստեղծագործները ծնվել են հենց։ Այո, ասեմ ավելին, դաժե դաշնամուրս վայց է։ Ինձ խորհուրդ են տվել ոչ չել արեմ։ Ինչու՞։ Որովհետև ես հենց այդ ձև եմ այդ դաշնամուրի վրա նստել, սկսել նվագել։ Լորեցիները միամիտ են։ Դուք միամիտ եք։ Լորեցիները միամիտ կարող են քաոս ստեղծել։ Աշաշաշ մի խոսա էտա։ Լորեցիք միամիտ երբեք չեն եղել։ Լորվա միամտություն կա Հովհաննես Թումանյանի գործերի մեջ։ Այո։ Ուհ։ Լորեցիները որտեղ Հովհաննես Թումանյանը թիվիսում է ապրել։ Ծուրեն, ու այդ ծրությունը օգնում է ստեղծագործելու մեջ։ Տեսեք Հրանտ Մաթևոսյան, Հովհաննես Թումանյան, Սոս Սարգսյան, Սուրեն ջան, Կուրսան Զաքարյան, Ռուստամյան ջան, Կուրսան Զաքարյան, այո, Մոնիկա Նազարյան։ Ուղղակի մեր ազգը մի հատ վատ խասյաթ ունի։ Միշտ օպերայի ծափահարություններով չեն հանում, այդ մարդուն չեն մեծարում։ Այո։ Շատ վատ բան է։ Շատ վատ տենդենց է։ Մենք ունենք Մոնիկա Նազարյան, ունենք Եվա Եգանյան, ունենք ու փայլուն երեխեք ունենք։ Փայլուն երեխեք ունենք։ Ես երկչույներ եմ ճանաչում, Միլենա Սադոյան, Ինեսա Հովանիսյան, փայլուն են։ Ուղղակի տեսեք, դուք հասել եք նրան, որ աշխարհն է լսել ձեզ, իսկ դուք ինչ եք լսում։ Ես շատ տարբեր եմ լսում։ Օրինակ, ասեմ, քաղաքային ֆոլկ աշխատում եմ չլսել, որովհետև Աստված նենց ալեց, ես այդ ոճում թելադրողներից մեկը դարձա։ Ուհ։ Եթե ես արդեն տալիս եմ ու լավա, տեղից սովորելու բան չունեմ։ Շատ հաճախ լսում եմ ջազ, շատ հաճախ, որովհետև ջազի մեջ գույներ կա։ Շատ հաճախ եմ լսում, Գարի Մուր եմ լսում, Ջո Կոկեր ռոք բալադներ եմ լսում շատ։ Շատ սիրում եմ Գառու Տեմբրը։ Շատ սիրում եմ։ Իսկ ովքեր են ասպարեզում ձեզ ոգեշնչողը, ձեր մուսաները կամ չի։ Ժողովրդական երգերի մեջ Մոնիկան։ Ռաբիզի մեջ Ավոյան Թաթուլը։ Ահա։ Անկեղծ։ Ջազի մեջ Գարի Մուրը։ Ջազի մեջ չէ, Գարի Մուրը չէ ջազի մեջ։ Շշմելու է, չէ՞, ելևեջների տարբերությունը։ Ջազի մեջ անուն չտամ երկիրներ չնշեմ, մեկը կա, որ շատ հավանում եմ նվագածը, իդեպ մեր Մալխասի նվագածն էլ ընդեղից իշխոր բան կա, ով լսել է Մալխաս, կհասկանա ինչի նկատի ունեմ, ինքը մի քիչ ֆոլկոտ ելևեջներ կա ջազի մեջ։ Ահա, նավն է։ Արտակ, շնորհակալություն ձեզ։ Ձեզ եմ շնորհակալ։ Ես առաջարկում եմ վերջում մեր ծրագիրը փակենք ջազով, որևիցե մի կատարումով, որը կարծում եմ մի քիչ նաև այդ ձերասած գույները այս առավոտ կտանք նաև մեր հեռուստադիտողին։ Ձեզ էլ մաղթենք հաջողություններ։ Նույնպես։ Ու թող բոլոր երկերը այդպես լինեն, հա, նույնիսկ աշխարհի որից է մի տեղ մտնես ու այդտեղից ռադիոյից իրենց լսես քո երգը։ Եթե որը շատ հայտնի արդեն այսօր։ Շնորհակալություն ձեզ Լորվա անկեղծության ու ազնվության համար։ Ամեն ինչ շատ շիտակեր, մաքուր էր, ազիս պարզ է։ Ամենակարևորը առանց ձևերի էր։ Հաստատ։ Շատ շնորհակալություն ձեզ, իրականում շատ հետաքրքիր են լսել, երբ ամենը տարբեր է, տարբեր գույների, ելևեջների մեջ ու
երեքնել ձեզ մոտ են այդ հետաքրքիր, բայց հենց դրանով էլ կյանքը հետաքրքիր է, այդ տարբերություններով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն, մենք այսօրվա համար այսքանն ենք պատրաստել։ Հուսանք, ձեզ ծանոթ որևիցե մի բան գտաք մեր այս մի քանի րոպեների ընթացքում եւ այն դարձրեցի կորվա կարևոր մասը։ Եթե նա որ այսօր ես շնորհակալություն հայտնեմ քո արտակին տեսքի համաճուղակյաններին, որովհետեւ կոկի կոմեն ինչը տեղը մազերը շատ բարդ է հարդարել Սուրենի վարսերը, բայց դուք դա կարող ասեք։ Երեք հատ մազը գիտես ինչ դժվար է հարդարել։ Ես իմ կողմից շնորհակալություն հատուկ։ Դե եթե անհայտ նա շնորհակալություն հայտնեմ իր կողմից ջուլակյաններին, ինձ մնում է ասել այսօրվա համար այսքանը, ժպտացեք, որը թող բարի լինի։ Մնացեք բարով։